կատնում, դուվալ մեկ էլ սմի։ Արցունքները չի կարողանում զսպել արցախցի թագուհին, երբ հիշում է, ինչպես մի օր ժամերով հացի հերթ կանգնելուց հետո դատարկ դու վերադարձավ, որովհետև մինչև իր հերթը հասել էր, հաց էլ չկար։ Այդ օրը հինգիդում չում, այն վեր մաման իրան անզորը զգա, իսկ ականից այդ օրը նենքան ինչպիսումը զգացավ, ասում նի ուժելի մարդ ծերքին փողինի, բայց ինքը կարևի ճիրան խոյն հացը արեն, դա ահավոր պենա։ Այդ օրը մի կտոր վաֆլիով է խապել նարե ինքնեցրել, մեկ տարեկան դստերը ստիված կերակրում է տանը եղածով, մի քանի ամիս է մանկական կեր չկա Արցախում։ Ասում նարե բալաս կեր քոնիլ, առավոտը ես քեզ հետ հացիկում սարքելու, շատ դիժեր է հելել, շատ։ Արցախում մի քանի օր հացը ավելի քիչ կլինի։ Գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հայտնել է, որ Արցախի ամենամեծ ալրաղացը վթարվել է և խնդրում են, որքան հնարավոր է քիչ հաց գնել։ Ջրի կարիք էլ ունի թագուհին, քանի օր է ծորակից մի կաթիլ չի հոսում, ստիպված մի քանի ամանով հավաքել է նարեին լողացնելու համար։ Օգոստոսի 10-ից ջուր չկա Ստեփանակերտի Բաշխիչ ցանցի 12 գոտիներից 4-ում։ Արցախի մայրաքաղաք Վերգետնյա գետերից անհրաժեշտ ծավալի ընդամենը 1/3-ն է հասնում։ Խորաչուրչյանին ապորն է միջև տարու էտաժուկեն։ Երկու անգամ շրջափակումից առաջ և երկու անգամ շրջափակումից հետո ջրամատակարարը խափանվել է։